հասարակության մեջ ենք արտիկնել կա բավոր նորից պատերազմ սկսի, ինչ ենք անելու, չէ՞։ Եթե հանկարծ մենք դուրս գանք փողոց, հակաիշխանական գործունեություն ծավալենք, այդ տարբերակով կարող օգտվի շտաբին հարցակվի մեր վրա։ Լավ, եթե մենք չենք անում, չենք ակտիվանում, որևէ շարժում չենք սկսում, բայց տեսնում ենք, որ սա հայրենիքը առանց մի կրակոցի հատ-հատ կտոր-կտոր հանձնում է։ Եվ այդ մտավախությունը, որ եթե ակտիվանանք պատերազմ, կլի, դա պետք է հասարակության մեջից դուրս բերել, որտեղ դա կապ չունի պատերազմի հետ եւ դա կապ չունի սրանց կողմից մեր հողերը անձնելու հետ։ Հակառակը, մեր ակտիվության միջոցով սրանց վռնդելու պայմաններում մենք կկանխենք եւ պատերազմը եւ հետագա արհավիրքը, որ երկրի գլխին գալիս է։ Այս տարբերակը իրոք ժողովրդի մեջ մտցրել են։ Չէ՞ որ ժամանակին ասում էր, ես 30,000-ին փրկելու համար այս տարածքը տվեցի, այս տարածքը տվեցի, որ պատերազմ չլինի, Սև Իշխանասարի ձնի համար հոկրիվ չեմ անելու, Սև Լճի համար հոկրիվ չեմ անելու, չէ՞։ Այդ պայմաններով մեր տարածքը ասում են 200 քառակուսի, բայց ես համոզված եմ գրեթե 500 քառակուսի կիլոմետր տարել են սրանք։ Հետևաբար սա խնդիր չի։ Եվ թույլ տվեք մի երկու նախադասություն էլ ես արդեն որպես խոսք ասեմ, Սերբազան, իրոք շնորհակալություն եւ գործընկերներ ջան։ Մեր նպատակը հետեւյալն է. այսօր կա մի հատ կախարդական թաթիկ, ձեռք փայտիկ, որ ընդդիմությանը բաժանում է։ Կան նվիրյալներ, բայց կարծես թե նույն սեղանի շուրջ չեն մտնում։ Հա ջան։ Չէ, պարակտիկ չես, Արթուր ջան, ես քո ելույթները սաղ լսում եմ, դու օբյեկտիվ ես ասում, դու հարցեր ես դնում, որոնց պատասխանը պետք է տրվի։ Չէ, քաղաքում էլ կան տարբեր խմբեր եւ այլն։ Ապրես, այդ միտքը կարդացել եմ, լսել եմ, անկեղծ է խոսում ենք, ընդունում եմ։ Մի քիչ առաջ ճանապարհին Արթուր ջան, ճանապարհին գալուց մենք զարմանում ենք, եթե դու ազգային անվտանգության ամբողջ արխիվը քո ձեռքի տակ է, գիտես ովքեր են քայլերով գալիս, ովքեր են դառնում ազգային ժողովի նախագահ եւ արտգործ նախարար, կրկնակի գործակալը։ Ես դա գիտեմ, նաև դրա վճարման մեխանիզմը, ես ինքս էլ եմ ունեցել գործակալներ ժամանակին, որոնց ատումը այն անձը, որ գործակալը ապահում, որտեղ դա հասարակության ամենածածր խավն է։ Մենք նոր բան չունենք իրար ասելու, բոլորս էլ լավ գիտենք, բոլորս էլ տեսնում ենք, թե ինչ է կատարվում մեր երկրում։ Եթե մի 6 ամիս, 8 ամիս առաջ մենք միայն անվտանգության հարցերն էինք, չէ՞, խոսում Հայաստանի սահմանի, հիմա անվտանգության հետ միասին ներքին հարցերը հիմնասյունները քանդելու ակտիվ գործողություն է սկսում։ Ժամանակին եկեղեցու դեմ լքտյություն, որ արեցին ձեր երկրի քաղաքացի էլ կար, որ վեհարանում նստած ներողություն քաբաբեին ուտում եւ մարիխուանա էին ծխում, եւ ոչինչ չարվեց այն ժամանակ, թեկուզ մեր կողմից չարվեց։ Ընդունենք, մենք էլ պետք է մտնենք, դրանց ակաշներից բռնենք ներողություն Սերբազան եւ վռնդենք վեհարանից։ Հիմա մարդիկ սկսել են ակտիվ գործողություն անել մեր հիմնասյունների նկատմամբ։ Մեր դպրոցներում կրթության համակարգը ակտիվ քանդում են, մշակույթը քանդում են, եկեղեցին քանդելու ցանկություն ունեն։